Հարևցեզ, Արեւմտեան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրեր ու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեւմտեան Հայաստանի կառավարութեան խօսնակ Անուշ Հարութունեանի հայտարարութիւնը։ Հակառակորդի ծրագիրն է Արցախի գիւղերը դատարկել, ապա մտնել ու տիրանալ բարձունքին։ Հրատապ այլ խնդիր, քան բնակչութեան անվտանգութեան ապահովումն է, չկա, Կարմիր շուկայի համայնքապետ։ Այսօր տխրահռչակ ռուս-թուրքական աբորինի պայմանագիրը կնքելու օրն է։ ՆԱՍԱ-ի օրագարկը գրգին բանալիճն է։ Ճանաչենք Արեւմտեան Հայաստանը։ Հարքանքի դուրս դիգին Լուիզ Կիֆեր-Սարեանին։ 2022 թվականի մարտի 16-ին Արեւմտեան Հայաստանի կառավարութեան խոսնակ Անուշ Հարութունեան իր հայտարարության մեջ խոսած է Արեւմտեան Հայաստանի կառավարութեան գոմե շնորհված մեդալներու և շքանշաններու մասին, որոնք ինչպես հանձնված են մարտական գործողություններու մասնակիցներուն, նույնպես կհանձնվին Արեւմտեան Հայաստանի կայացման և անոր փառքավաջելու գործին ցուցաբերած ծառայություններու համար։ Հայտարարության ամբողջական հոդվածը հասանելի է մեր գայքին։ Արցախի մեջ վերջին օրերու սահմանային լարվածությունը ոչ թե սովորական գլարի ադրբեջանական կողմի հերթական սատրանքը, այլ հադուկ օպերացիա։ Արցախեն գայտնեն, որ Հակառակորդը քանի օր շարունակ թիրախավորած է և հադուկ գործողություններով կփորձե դիրանալ խրամորդ և խնաբատ գյուղերու արանքը գտնվող բարձունքին։ Խոսքը քարակլուխ բարձունքի մասին է, որ ու վերահսկողությունը ստանալով Հակառակորդը ողջ ասկերանը կվերցնե իր նշանառության տակ և շատ ավելի հանգիստ կլա Ստեփանագերդ գրավերը։ Հակառակորդի ծրագիրը շատ բարձ է՝ գյուղերը դատարկել, ապա մտնել և դիրանալ այդ բարձունքին։ Արցախի Հանրապետության Մարդունի շրջանի սահմանամերձ դարձած Կարմիր շուկահամայնքը ի հիջուկս Թշնամիի գոմե իրականացված սատրանքներուն կշարունակե ապրիլ։ Համայնքի ղեկավար Նարեկ Աթայանի խոսքով հարևան թաղավարտ համայնքի տարածքին տեղակայված ադրբեջանական թիրքերեն արձակվող գրագոցները լսելի է նաև իրենց գյուղի մեջ, սակայն այդ ամենը չի խանգարեր, որպեսի գյուղի արորյան ընթանա բնականոն հունով։ Հիմնական գրագոցները եղած են մարտի 11-ին և 12-ին գիշերային ժամերուն, ցայնը լսելի եղած է նաև մեզ մոտ, սակայն բարեփախտաբար վնասներ չէ եղած։ Միացվող ցայնագրություններու միջոցով կփորձեն վախ մտցնել բնակչության շրջանը, ասաց է Նարեկ Աթայանը։ Իր խոսքով բահի թերությամբ ամենահրադապ խնդիրը բնակչության անվտանգության հարցն է։ Ռուս-թուրքական եղբայրության և բարեկամության մասին 1921 թվականի պայմանագիրը կնքված է մարտի 16-ին Քեմալական Թուրքիայի և Սովետական Ռուսաստանի միջև։ Այդ աբորինի պայմանագիրով Հայաստանին պետք է մնար ընդամենը 10,000 քառակուսի կիլոմետր տարածք։ Թե Մոսկվայի, թե Գարսի պայմանագրերու բանակցություններու ժամանակ Թուրքիան բնդած է, որպեսի կդարվի Ալեքսանդրապոլի պայմանագրի պայմանները։ Մեծ շանկեր պահանջված են, որպեսի թուրքական կողմի պահանջները մերժվին։ Նշենք, որ ցանկացած միջազգային պայմանագրի օրինագության համար միջազգային իրավունքը ունի հստակ պահանջներ։ Միջազգային իրավունքով փորձակնությունը ցույց տված է, որ Մոսկվայի պայմանագիրը անօրինական է և անվավեր, քանի որ պայմանագիրը սորակրելու բահին պատվիրակություններն և ոչ մեկը լիազորված պիտի չհանդիսանային իր երկրի անունով, ռուսական և թուրքական պատվիրակությունները թերևս չէին ներկայացնել իրենց երկիրներու իշխանությունները։ Պայմանագիրը ստորագրված է միջազգային իրավունքի թարերի վերգործող բարդաթիր և անփեգանելի քանիմը հիմնադրույթներու խախտումով։ Արեւմտեան Հայաստանի բնական հարստություններեն մեկը բանալիճը կգրավե դիեզերագնացներուն դիեզերագայանի մեջ իր յուրահատուկ տեսքով։ Դիեզերկեն վերցված բանալիճի պատկերը առաջինը ընդդրված է Ամերիկա Միացյալ Նահանգներու ավիադիեզերական գործակալության գոմե կազմակերպված World Tournament կոչվող առցանց ֆոտոմրցույթին։ Բանալիճը այս անգամ գրաված է ռուս դիեզերագնացներու ուշադրությունը։ Ռուսաստանի Թաշնային դիեզերական գործակալության դիեզերագնաց Օլեգ Արդեմևը տեսակրած է լիճի դեսարանը դիեզերքեն։ Ռուս դիեզերագնացը լուսանգարած է նաև Իրանի ումյա լիճը։ Արեւմտեան Հայաստանի բանի մեջ գտնվող ժայռախորշը, որը ստացած է մեհերի թուր անվանագոչումը, կետնեն ավելի քան 50 մետր բարձրության վրա կգտնվի։ Աստիճանները կդանին թեպի խորշի մուտքը, ժայռի ստորոտին ըստոր կետնյակ մեկ այլ շինություն գա։ Մեհերի թուր խորշը հայտնի է գրոնական բնույթի սևակիր արձանագրությամբ, որը փորագրված է Արարատյան թագավորության Իշբույնի և Մենուա թագավորներու օրերով։ Լայն ճանաչում ունեցած է նաև Վանի ժայռի մեջ փորված արհեստական անձնավները և ընդարձակ շինությունները։ Ժայռի շարունակության վրա քարի ճակատը դաշված է շրջանագի մեջ առնված քարանգույնի մուտքի ձևով։ Ժողովուրդը անոր կգոչե մեհերի թուր, որում ագերեսը ծածկված է փևերաքրերով։ Մեհերի թուրը կգոչվի նաև ակրավիքար, որը ըստ ավանդության կապված է սասունցի թավի թույցազներկության հետ։
Արեւմտեան Հայաստանի եւ արդ երկրի մեջ բնակող բոլոր հայերու անունով, ովքեր գայդեվին ինձ կցանկանամ անգեղց հարգանքի դուրս մատուցել, համայնքի մեծ ներկայացուցիչ, ով դասնամյակներ շարունակիր քրվածքներով ցադաբարդած է թուրքական պետության կողմէ հայերու թեմիրակորձված ցեղասպանության բռնի ժխտումը։ Անոր անունը Լուիզ Կիֆեր-Սարեանի է, որ ընտանիքը բուրսայեն է։ Անկյանք են հերացավ 96 տարեկան հասակին, ցկելով ավելի քան 210 հոդված նվիրված հայության սուրբ կորձին։ Հարգանքի մեծ դուրս մատուցենք այս խոհեմ գնոջը, ով երկար տարիներ աշխատած է ստվերին։ Այս կան անսնազողություններ են ետ հանգչիր խաղաղությամբ մեր հարգանքները ձեզ, Ժան Եկեյան։ Ես հնարավորություն ունեցա ճանչնալու Լուիզ Կիֆեր-Սարեանին, անվերաբահ նվիրված էր հայ ժողովրդին և միշտ կմնա մեր միտքերուն մեջ։ Արեւմտեան Հայաստանը անոր ժողովուրդը, խորհրդարանը և կառավարությունը գծավակցին անոր զավակներուն և մտերիմներուն։ Արմենակ Աբրահամյան, Արեւմտեան Հայաստանի Հանրապետության նախագահ։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք հայ ժողովրդական ստեղծագործություն։ Սալուվագյան փողջական դարբերակը ներկայացված Արեւմտեան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։